շատ հեռուստանկերության եթերը շարունակում է ավտոշքերտ հաղորդաշարը։ Ձեզ հետ Երևան Ղարիբյանն է, ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով։ Ողջույն։ Յուրաքանչյուր ավտոմոբիլային մակնիշ ունի իր դրոշակակիր մոդելը, որի վրա առավել ցայտուն դրսևորվում են մակնիշի տեխնիկական և գաղափարական առանձնահատկությունները։ Սպորտային հարուստ պատմությամբ մակնիշների համար, ինչպիսին օրինակ գերմանական Porsche-ն է, վերոհիշալից բացի, top մոդելների վրա կիրառվում են նաև մրցարշավային տեխնոլոգիաների և հեռանկարային նախագծերի սերիական մեքենաներին հարմարեցված մշակումներ, որոնք ցայտուն կերպով արտահայտում են մակնիշի գիտահետազոտական, տեխնիկական և ինժեներական պոտենցիալը։ Ահա մի այդպիսի տեխնիկական, ինժեներական և տեխնոլոգիական հանրագումար է 918 Spider անվանումով դրոշակագիր հիպերմեքենան, որը ներկայացվեց Porsche ընկերության կողմից Ֆրանկֆուրտի միջազգային ավտոսալոնում։ Սա 2003-ից 2006 թվականների ընթացքում 1270 օրինակով արտադրված 612 ձիարշզորությամբ 5.7 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 10 մխոցային շարժիչով օժտված և 2004 թվականին նշանավոր Նյուրբուրգինգի հյուսիսային Նորշլայֆե վազքողում 7 րոպե 28 վայրկյան արդյունքով սերիական մեքենաների համար ռեկորդ սահմանած Porsche Carrera GT սուպերմեքենային փոխարինող դրոշակագիր մոդելն է, որը ժամանակի հովերին համապատասխան զինված է ամենաառաջավոր տեխնոլոգիաներով, որոնց մասին էլ այժմ կխոսենք։ Նոր դրոշակագիր մոդելի վրա Porsche-ում սկսել են աշխատել Carrera GT-ի արտադրությունն ավարտելուց անմիջապես հետո, և մի քանի տարվա աշխատանքի արդյունքում 2010 թվականի Ժնևյան ավտոսալոնում ներկայացվեց 918 Spider անվանումով կոնցեպտուալ մեքենան, որը բացի ավանդական բենզինային շարժիչից զինված էր նաև էլեկտրական շարժիչներով և այսպես կոչված plug-in էլեկտրական վարդակից ծնվող տեխնոլոգիայով, ինչը պետք է խոստովանել չափազանց անսովոր էր արագընթաց սուպերմեքենայի համար և ընկալվեց որպես ավելի շատ մարքեթինգային քայլ, քան լուրջ նախագիծ։ Սակայն մեկ տարի անց Porsche-ն ներկայացրեց RSR հիբրիդային կոշտանիքով կոնցեպտուալ մրցարշավային մեքենան ևս, և պարզ դարձավ, որ գերմանական ընկերությունն ամենայն լրջությամբ աշխատում է նոր հիբրիդային վարդակից ծնուցվող սուպերմեքենայի վրա, այդ ընթացքում հղկելով իր տեխնոլոգիան Porsche GT3 R Hybrid մրցարշավային բոլիդի վրա տարբեր 6, 12 և 24 ժամյա մրցարշավներում ընթացած հաղթանակներ գրանցելով։ Մեքենայի հիմքում Formula 1-ի հայտնի Kers տեխնոլոգիան է, որը արգելակումների ժամանակ առաջացող էներգիան կուտակելով, այնուհետև վերադարձնում է այն էլեկտրական շարժիչներին, մոտավորապես 6-ից 8 վայրկյանի ընթացքում բենզինային շարժիչի 480 ձիարշզորությանն ավելացնելով ևս 161-ը։ Մի քանի տարվա լուրջ մրցարշավային փորձի և նորարարական տեխնոլոգիաների արդյունքում այժմ հրապարակ է հանվում մի հիպերմեքենա, որի տեխնիկական բնութագրերը կարող են շոկ առաջացնել ավտոմոբիլային տեխնիկային քիչ թե շատ ծանոթ մարդու մոտ։ Այսպես, Porsche-ի նոր դրոշակագիրը 100 կմ/ժ արագությանը կարող է հասնել ընդամենը 2.8 վայրկյանի ընթացքում, 200 կմ/ժ-ին 7.7 վայրկյանում,
իսկ 300 կմ/ժ արագությունը սպիդոմետրին կարձանագրվի ուղի 22 վայրկյանից, որից հետո 918 սպայդերը կսլանա առաջ, մինչև իր առավելագույն արագությունը, որը կազմում է 345 կմ/ժ. Այս հատկապես արագացման տպավորիչ ցուցանիշների հետ մեկտեղ Porsche 918 Spyder-ն ի վիճակի է 100 կմ ճանապարհին ծախսել անհավանական քիչ, ընդամենը 3-ից 3.3 լիտր բենզին։ Բնական է, որ այս ֆանտաստիկ ցուցանիշը գրանցելու համար մեքենան պետք է վարել ոչ թե էքստրեմալ, այլ միանգամայն հանգիստ խնայող ոճով, լիովին էլեկտրական կամ հիբրիդային ռեժիմով, սակայն այն հանգամանքը, որ 2.8 վայրկյանի արագացման և 345 կմ/ժ առավելագույն արագության ցուցանիշը և 3 լիտր բենզինի ծախսը համատեղված են մեկ մեքենայի մեջ, ինքնին աննախադեպ երևույթ է և մինոր մակարդակ երարագնտած հիպերմեքենաների համար։ Porsche 918 Spyder-ի հիմքում ածխապլաստիկ կարբոնե մոնոկոկն է, որն իր ակունքներով գնում է դեպի մրցարշավային RS Spyder բոլիդը, որը հաջողությամբ հանդես է գալիս Le Mans սերիայի մրցարշավներում LMP2 կատեգորիայում։ Հենց այս մրցարշավային բոլիդի շարժիչն էլ հիմք է հանդիսացել 918 Spyder-ի 4.6 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 մխոցային բենզինային ատմոսֆերային շարժիչի համար, որն այստեղ զարգացնում է 608 ձյաուշազորություն։ Իլիտրային հզորությամբ այն ընդամենը 3 ձյաուժով է զիջում Ferrari 458 Italia Speciale-ի ռեկորդակի շարժիչի ցուցանիշին, որը հավասար է 1 լիտր աշխատանքային ծավալին 135 ձյաուշազորության։ Բենզինային V8-ը 4 կարտերային տիպի է և կենտրոնադիր է, վարորդի և ուղևորի նստատեղերի ետևում, ռոպեում 9150 առավելագույն պտույտներով, որի արտանետող համակարգի երկու խոշոր խողովակները տեղադրված են հենց շարժիչի վրա, ինչը էականորեն նվազեցնում է շարժիչախցիկի ջերմաստիճանը։ Եվս 286 ձյաուշ ապահովում են երկու էլեկտրական շարժիչները, տեղադրված արջևի և ետևի սրնիներին, մեքենայի գումարային հզորությունը հասցնելով 887 ձյաուժի։ Բենզինային և էլեկտրական շարժիչների 1280 նյուտոն մետր ոլորող մոմենտը անիվներին է փոխանցում 7 աստիճանով և 2 կցորդիչով, հայտնի PDK ֆիրմային ավտոմատ փոխանցումատիպը ձեռքի կառավարման ռեժիմով։ Մեքենան ունի 6.8 կիլովատժամ տարողությամբ լիթիում իոնային մարտկոց, որը սովորական 220 վոլտ լարման ցանցից լիովին լիցքավորվում է 4 ժամվա ընթացքում, իսկ հավելավճարով բարձր լարման հաստատուն հոսանքի հատուկ լիցքավորման սարքի միջոցով այդ ժամանակահատվածը կկրճատվի մինչև 25 րոպեի։ Ինոր 18 Spyder-ը ունի վարման 5 ռեժիմ, որոնք կարգավորվում են ղեկանիվի վրա տեղադրված կարմիր կլոր կոճակի օգնությամբ։ Առաջին լիովին էլեկտրական ռեժիմը կոչվում է E-Power, որի ժամանակ մեքենան ընթանում է միայն մարտկոցում կուտակված էլեկտրականության հաշվին, որոնք անիվներին են փոխանցում էլեկտրական շարժիչները։ Այս ռեժիմով մեքենան կարող է ընթանալ մինչև 31 կմ, 7 վայրկյանում հասնելով 100 կմ/ժ արագությանը և զարգացնելով առավելագույնը 150 կմ/ժ արագություն։ Երկրորդ ռեժիմը հիբրիդայինն է, երբ աշխատում են և բենզինային և էլեկտրական շարժիչները, սակայն էլեկտրոնիկան ելնելով խնայողության բանաձևից ինքն է որոշում, երբ անջատվի կամ միանա այս կամ այն շարժիչը։ Երրորդ ռեժիմը կոչվում է Sport Hybrid,
որի ընթացքում բենզինային շարժիչն աշխատում է մշտապես, իսկ էլեկտրականները միանում են արագացում հաղորդելու և վարումն ավելի դինամիկ դարձնելու համար։ Հրոտ ռեժիմն արդեն մրցարշավային է և կոչվում է Race Hybrid։ Այս ռեժիմի ժամանակ PDK փոխանցում ատուկնաստում է սպորտային ռեժիմը։ Շարժիչը սկսում է աշխատել իր ողջ շզորությամբ և արգելակումների ժամանակ էներգիայի մատակարարում էլեկտրական մարկոցներին, իսկ էլեկտրական շարժիչներն էլ 100%-ով լցվում են արագացման։ Հինգերորդ ամենաէքստրեմալ ռեժիմը նախատեսված է Վասկուղում մի քանի թեժ որակավորման շրջաներ անցնելու համար, և հենց այդպես էլ կոչվում է Hot Lap։ Այժմ օգտագործվում է մեքենայի ողջ պոտենցիալը, առանց մնացորդի պարտվում է կուտակված էներգիան։ Առավելագույնս օգտագործվում է բենզինային շարժիչի հզորությունը։ Առանց խնամության մինչև վերջին խազն օգտագործվում է էլեկտրականությունը։ Արագությանը և կայունությանը նպաստում են ակտիվ աերոդինամիկ էլեմենտների համակարգը, կախոսների կոշտության կարգավորման ֆիրմային համակարգը, 3 աստիճանով թեքվող ետևի անիվների ղեկավարման համակարգը։ Մի խոսքով, այն ամենը, ինչի շնորհիվ այս հիպերմեքենան կարողանում է հավակնել ռեկորդների, ինչպիսին իր նախորդներ։ Իսկ ռեկորդը գրանցվում է նույն տեղում, աշխարհի ամենահեղինակավոր և վտանգավոր Վասկուղում, Նյուրբուրգրինգի Նորդշլայֆե հյուսիսային հատվածում, որի 20.8 կիլոմետր երկարությամբ և 154 շրջադարձերով մրցողին Ֆորմուլա 1-ի եռակի չեմպիոն Ջեկի Ստյուարտն անվանել է «կանաչ դժոխք»։ Հենց այստեղ են աշխարհի բոլոր սպորտային մակնիշները ձգտում գրանցել իրենց արագության ռեկորդները։ Հենց կանաչ դժոխքում ցույց տված արդյունքն է համարվում իսկական սպորտային մեքենայի ապացույցը, որն աներկբայորեն ընդունում են բոլորը։ Հյուսիսային Վասկուղին 7 րոպեից պակաս ժամանակահատվածում կարողանում են անցնել հատուկետ կիսամրցարշավային մեքենաներ։ 7 րոպե սահմանագիծը մի մոգական թիվ է, որին երազում են հասնել շատ համաշխարհային սուպերմեքենաներ արտադրող ընկերություններ, սակայն առայժմ միայն ընդհանուր ճանապարհներին օգտագործելու համար թույլատրված Pagani Zonda R և Radical SR8 կիսամրցարշավային մեքենաներին է հաջողվել գրանցել համապատասխանաբար 6 րոպե 47 և 6 րոպե 48 վայրկյան արդյունք, որոնց շատ մեծ վերապահումով կարելի է սերիական քաղաքացիական մեքենաներ համարել։ Ինչևէ, Porsche-ի 911 Spyder-ը համարյա 21 կիլոմետրանոց Վասկուղին անցավ 6 րոպե 57 վայրկյանում, զարգացնելով 179.5 կմ/ժ միջին արագություն և դարձավ աշխարհի ամենաարագընթաց հիբրիդային սերիական մեքենան։ Ռեկորդային այս ցուցանիշը գրանցվեց 918 Spyder-ի Վայզախ գործարանային թյունինգային փաթեթով ավելի թեթև քաշով տարբերակը։ Սա իրոք շրընդալից նորամուտ է։ Ինհարտ 18 Spyder-ի մեջ միաձուլվել են վառելիքի աննախադեպ խնայողությունը, խանաչ տեխնոլոգիաները և հիպերմեքենայի տեխնիկական ցուցանիշները։ Պահպանված է նաև այս կատեգորիայի մեքենաների համար պարտադիր բացառիկությունը։ Porsche 918 Spyder-ը կարտադրվի ուղիղ 918 օրինակով, յուրաքանչյուրը մոտավորապես $1 միլիոն սահմաններում։ Ֆրանկֆուրտի միջազգային ավտոսալոնը անգլական Bentley մակնիշի համար հանդիսացավ հերթական հարթակը
իր Continental GT մոդելի նոր տարատեսակների ներկայացման համար։ Volkswagen Group-ի կազմում գտնվող անգլիական մակնիշը ներկայացրեց միանգամից երկու տարատեսակ, կամ ավելի ճիշտ, մեկ մոդելի երկու թափկով տարբերակների նոր տարատեսակներ։ Խոսքը վեաձև 8 մխոցային շարժիչով զինված Continental GT Coupe-ի և նույնանուն Cabriolet-ի մասին է, որոնք ստացել են ավելի սպորտային կարգավորումներ ու հզորացված շարժիչ և կոչվում են Continental GT V8S Coupe և Cabriolet։ Նախինում 2002 թվականից արտադրվող մոդելի առաջին և 2011 թվականից երկրորդ սերնդի մեքենաներն արտադրվում էին Volkswagen Group-ի մշակած 6 լիտր աշխատանքային ծավալով WAZF 12 մխոցային շարժիչով, որը տեղադրվում էր նաև կոնցերնի այլ մակնիշի մոդելների վրա, ինչպես օրինակ Volkswagen Phaeton-ը, Touareg-ը և Audi A8-ը։ Սակայն 2012 թվականին ժամանակակից բնապահպանական տենդենսների թելադրանքով, ինչպես նաև նոր գնորդների գրավելու մղումով որոշում կայացվեց Continental GT-ի վրա առաջարկել վեաձև 8 մխոցային շարժիչ, որն ավելի մատչելի դարձրեց Bentley վարողների սահմանափակ ակումբի անդամության շեմը։ 4 լիտր աշխատանքային ծավալով 8 մխոցային վեաձև շարժիչը, որն ի դեպ մշակվել է Volkswagen Group-ի մեկ այլ անդամ Audi ընկերության կողմից և տեղադրվում է նաև Audi top մոդելների վրա, ունի 2 տուրբոներ մղիչ և զարգացնում է 507 ձյաուշ հզորություն։ Այժմ շարժիչով զինված Continental GT V8S Coupe-ի և Cabriolet-ի հզորությունն ավելացել է 21-ով և հավասարվել 528 ձյաուժի։ Միևնույն ժամանակ ոլորող մոմենտը S մոդելների վրա 660-ից հասել է 680 նյուտոնմետրի։ Այժմ հզորացված կուպեն 100 կիլոմետր ժամ արագությանը հասնում է 4.5 վայրկյանում, իսկ Cabriolet-ը 4.7-ում, 0.3 վայրկյանով գերազանցելով բազային տարբերակների ցուցանիշները։ Միևնույն ժամանակ ավելացել է նաև առավելագույն արագությունը, հավասարվելով կուպեի համար 309, իսկ Cabriolet-ի համար 308 կիլոմետր ժամ։ 8 աստիճանով ավտոմատ փոխանցումատուպի փոխանցման թվերը մոտեցվել են ավելի դինամիկ վարման համար և նույն ժամանակ ապահովելով վարելիքի օպտիմալ ծախս, որը Bentley-ի պատասխանատուների տեղեկությամբ լավագույնն է դասում։ Լիովին լիցքավորված բաքով Bentley-ն ի վիճակի է անցնել 805 կիլոմետր և խառը վարման ռեժիմում ծախսել 10.6 լիտր բենզին։ Այս ցուցանիշին հասնելու համար մեքենային օգնում է մխոցների անջատման համակարգը, որը կայուն արագությունների ժամանակ անջատում է 8 մխոցներից 4-ը, տնտեսելով վառելիքը, չկորցնելով սակայն V8-ի հյութեղ ձայնը։ Continental GT V8S-ի ճանապարհաձեռնի կարգավորման պնևմոկախոսները ամորտիզատորների մշտական կարգավորումով 10 մմ-ով ավելի ցածր են ստանդարտ տարբերակից։ Բացի դրանից առջևի զսպանակները 45, իսկ ետևինները 33%-ով ավելի կոշտ են։ Այս ամենի շնորհիվ մեքենան ավելի արագ է կարողանում ոլորան մտնել և շատ ավելի կայուն վարքագիծ դրսևորել։ Կայունության իր չափաբաժինը բացի էլեկտրոնային օգնականներից ապահովում է նաև 4 կարշակող անիվների համակարգը, որն այստեղ թորսեն դիֆերենցիալով է, և շարժիչի մոմենտը արջևի և յոթևի սրնիներին տեղաբաշխում է 40-60-ի հարաբերակցությամբ։ Արտաքնապես այս մոդելները ստանդարտ տարբերակներից առանձնանում են մի քանի տարբերակիչ յուրահատկություններով, սակայն դրանք առավելապես նկատելի են գիտակների և Bentley ունեցողների համար, բայց եթե ցանկություն կա անմիջապես տարբերել այս մոդելը ստանդարտ տարբերակից, ապա առաջինը հարկավոր է նայել ռադիատորի քողարկիչին, որի ճաղավանդակն այստեղ իրականացված է սնդուսափայլ սև գույնով, փայլեցված քրոմապատ շրջանակի մեջ։ Բացի այդ, առջևի բամպերի տակ հայտնվել է aerodynamic splitter, դռների շեմբենին սև վրադիրներ և կրկին փայլուն սև դիֆուզոր ետևի բամպերի ներկամասում, որի աջ ու ձախ կողմերում պարկած 8 թվանշանի տեսքով խլացուցիչի խողովակներն են։
Հատուկ այս մոդելի համար գծագրվել են 27 իմանոց Open Spoke անվանումով անվայեցեր, որոնց միջից երևում են սպորտային կարմիր արգելակման համակարգերը։ Եվ վերջապես արջևի անվակամարների վրայի V8 S մակագրությունները հուշում են, որ այս մեքենան առանձնանում է ստանդարտ տարբերակից։ Ներսում առաջարկվում է հարդարման երկգույն 17 տարբերակ։ Soft Touch բացառիկ փափուկ կաշվով, հայելեցված մետաղյա դետալներով և մինչև 18-30 լաքապատ փայտով, ինչպես վայել է իսկական շքեղ անգլական մեքենային։ Bentley Continental GT V8S նիր դինամիկ հատկություններով և շքեղ ձեռքի աշխատանքով իրականացված ընդարձակ սալոնով հիանալի համադրություն է ոճի, հարմարավետության, շքեղության և ինչու՞ չէ նաև տնտեսման և հասանելի է 2014 թվականի սկզբից։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ հաղորդմանը։ Առայժմ։